Երկիր մեդիա հեռուստաընկերությամբ հերարցակվող Զարթոնքի սերունդ ինտելեկտուալ խաղ մրցույթն առիթ հանդիսացավ, որպեսզի հեռուստաընկերության և Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի համագործակցության արդյունքում բացվի հասարակագիտություն դասավանդողների ամառային երրորդ ճամբար։ Կազմակերպիչները հրավերներ են ուղարկել ոչ միայն Հայաստանի, այլ նաև Արցախի մարզեր։ Հասարակագիտական ճամբարի գլխավոր նպատակներից մեկը կրթության մեջ մրցակցային մեթոդի կիրառելիության քննարկումն է։ Նպատակ կամ խնդիրներից է նաև ընդհանրապես ոլորտում առկա բացերին անդրադառնալը, փոփոխությունների հնարավորություններին անդրադառնալը և ի վերջո հասկանալ, թե ինչ ձևաչափով կարելի է շարունակել համագործակցությունը։ Ճամբարում ձեռք բերված փորձի արդյունքում կստեղծվի հասարակագիտական ակումբ։ Խմբերի բաժանվելով հասարակագետները հիմա ճամբարի ընդունելի համատեղ հայտարարություն են մշակում։ Ճամբարի մասնակից Աղասի Մարգարյանի խոսքով երկօրյա քննարկումների արդյունքում պարզ դարձավ, որ հանրակրթության ոլորտում հասարակագիտական առարկաների դասավանդման գործընթացում ուսումնաօժանդակ նյութերի ուսումնական գործիքների պակաս կա և շատ բաց թողումներ, իսկ իրենց քննարկումների նպատակը հենց այդ բաց թողումները լրացնելն է։ Ճանապարհները բազմաթիվ են, դա փորձի փոխանակումն է տարբեր կրթական հաստատությունների միջև, ուսումնական գործընթացի կազմակերպման մասին այլընտրանքային միջոցների ուսումնասիրությունը, կրթական մեթոդների ֆորմալ, ոչ ֆորմալ և բազմաթիվ այլ մանկավարժական մեթոդների կիրառումը, ծանոթացումը դրանց մասին, հետազոտությունները ոլորտում, հետազոտություններ ուսումնաօժանդակ նյութերին, այսինքն գրականության մեջ դասագրքերի նկատի ունեմ։ Ճամբարի համակարգող Վահրամ Թոքմաջյանը նշում է, որ Հայաստանում բաց կրթական խնդիրների հանդեպ հետաքրքրություն կա։ Տեղի կունենա ինտելեկտուալ խաղ մրցույթ, հենց դասավանդողների խմբերի միջև։ Իսկ նպատակն է նրանց օրինակով ցույց տալ, թե որքան հետաքրքիր է ինտելեկտուալ տրամաբանական մտածողությունը մրցակցային և ընկերական միջավայրում, և թե որքան արդյունավետ կարող է լինել գործունեության նման ձևը։ Ծրագիրը ինձ շատ հետաքրքրեց, ես ծանոթացա այնպիսի մասնագետների հետ, որոնց մինչ այժմ չէի ճանաչում և կարևոր փոխազդեցություն կարծում տեղի ունեցավ և հետագայում նախատեսում ենք համագործակցություն։ Սոնա Խաչատրյան, Վարազդատ Եղիազարյան, Երկիրն այսօր։